Բարև ձեզ։ Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը մասնակցել Աննա Հակոբյանի դասախոսությանը, որ միասին են ապրում, թե որ Չգիտեմ, չնայած կներեք, չէ, չեմ կարող ասում։ Ես քաղաքականությունով չեմ զբաղվում, աղջիկ ջան։ Չգիտեմ, չի դա։ Բալա, ես այդ բաների հետ։ Երևի երկուսն է իրար հետ։ Այո, շատ գիտեմ դրա դասախոսությունը որն է։ Համ էլ ավելի լավ է անունը չտաս։ Որ միասին են ապրում դրա համար են միացել իրար։ Աջակցում է դրա համար կնոջ, այդ պատճառով։ Դե չեմ կարող ասել էլի։ Տենց էլի։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ես իմ գործով եմ զբաղվում։ Տեղյակ չեմ, ոգիս, չեմ լսել այդ բանը, հա, կներեք։ Այս ճիշտն ասած, ես չգիտեի դրա մասին, չգիտեմ ինչ ասեմ։ Բայց ո՞նց եք կարծում, ինչու է մասնակցել։ Ուղղակի որ միասին են ապրում Աննա Հակոբյանի դասախոսությանը, թե ինքն էլ է ուզում կրթվել։ Դե կրթվելը վատ բան չի, թող կրթվի, պետք է կրթվելը, իսկ ինչու, գուցե որ միասին են ապրում։ Իսկ Աննա Հակոբյանը կարող է կրթել, Չեմ կարծում, չեմ կարծում։ Որպեսզի իմանա սխալ քայլեր չանելու համար։ Ընդհանուր աշխատանք են կատարում, պետք չի, որ որևէ մեկը սխալ կատարի։ Այդ իսկ պատճառով երկուստեք նրանք ուսումնասիրում են ամեն ինչ, նոր խոսում են դրա մասին, որպեսզի ճիշտ կազմեն իրենց գաղափարները նույն ուղղությամբ և անսխալ։ Իրական ինքն է, ինչ էր, չմասնակցի։ Զուտ դրա համար։ Հա։ Զուտ դրա համար է մասնակցել։ Մի քիչ է։ Բարի տղա եմ, ես որևէ անգամ լսում եմ Դիլվային անունը։ Ոչ մի բան չեն արել, ախ, ինչ եք ընկել այդ տան հետևից, ոչ մի էլ ժողովրդին օգուտ չեն տվել։ Գիտեմ, որ մարդ եմ, ինչ օգուտ են տվել, ոչ մի։ Բայց ըստ ձեզ ինչու է մասնակցել։ Ուղղակի որ միասին են ապրում, թե որ Աննա Հակոբյանը Նիկոլ Փաշինյանին էլ կրթի։ Չգիտեմ, ախպոր, բայց թողեք հանգիստ մնանք մենք։ Այս ժողովրդին հանգիստ թողեք, վերջ։ Մենք թե իրենք։ Մենք պետք է, իրենք պետք է թողան մեզ հանգիստ։ Հետո ոչ մի օգնություն չեն տամ, ինչի համար, որ գնացել եմ կռվել, այդ օրն եմ ընկել, ինչ օգուտ ունեմ դրանք, ոչ մի օգուտ չկա, մի խոսքերեք։ Անկեղծ ասած չեմ կարող պատասխանել։ Երևի կրթել, ոչ թե միասին ապրել։ Կարող է կրթել Աննա Հակոբյանը։ Ինչպես։ Ձեր կարծիքով Աննա Հակոբյանը կարող է կրթել։ Չէ, նախ թող ինքը կրթվի, նոր հետո շրջապատին կրթի, այսպես։ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական կինը Աննա Հակոբյանը շարունակում է իր կրթվելու արշավը, կրթվել է նորաձև այս շարժման շրջանակներում, նա հանդես է գալիս բանախոսություններով և դասախոսություններով, որին մասնակցում է նաև Նիկոլ Փաշինյանը։ Օրագիր Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը մասնակցել Աննա Հակոբյանի դասախոսությանը, որ նույն տանն են ապրում, թե որ կրթի։